2016 թվականի դեկտեմբերի 11-ին ժամը 20:10-ի սահմաններում անհայտ անձը Երևան քաղաքի Սոսեի 2/2 շենքի առաջին հարկի հարթակում բռունցքով մեկ անգամ հարվածել է նույն շենքի բնակիչ Արամ Մանուկյանի դեմքի աջ հատվածին, պատճառելով վերջինիս թեթև մարմնական վնասվածքներ։ Փաստի արդիվ 2014 թվականի դեկտեմբերի 12-ին ՀՀ քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժնում ՀՀ քրեական օրենսգրքի 117 հոդվածի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Քրեական գործի նախաքննության ընթացքում Արամ Մանուկյանը ճանաչվել է տուժող, նշանակվել է դատատեսաձայնագրառման փորձաքննություն։ Նախաքննությունը շարունակվում է։